40 պլյուս 10 չես տալիս, մարդը ասում է, ինձ ուղարկի ետ Արցախ։ Խի ես ինձ արել, ինձ ուղարկի Արցախ, ինձ տունը եղել է, գործս եղել է, գնամ այնտեղ ապրեմ։ Գնամ այնտեղ աշխատեմ, ապրեմ։ Բա դուք սենց եք արել պրծել, հետո թա արցախցին ինչ, արցախցին ինչ, քո նման է մեկի, նման է մեկի նման մարդ է, շատ չարչարմունքներ տեսած, 4-5 պատերազմ տեսած մարդիկ են։ Ոչ թե առող փառող ապրած մարդիկ են։ Մարդիկ չարչարված, կռիվ տեսած, անլույս, անջուր։ Ես 90-ական թվականների ես կռիվն էլ եմ հիշում, իմ ապրումներս էլ եմ հիշում, ես ոնց եմ ապրել, ոնց եմ մեծացել չարչարվելով, ոնց եմ ես ապրել, բայց սենց չի եղել։ Հիմա երկիրը սենց են սարքել, պրծել, թե երկրին սենց։ Երկիրը դու սա, ասինքն, գիտեք ոնց է, ավտոն, մի հատ ավտո վերցնես, տանես փոսին խփես, ավտոն փչացնես, պրծնես, հետո կամաց քշես, օրինակ, այդ ավտոն ասես, էս բանը բա ջարդած է, պիտի կամաց քշեմ անընդհատ։ Հիմա դուք երկիրը բռնել եք, էս կարգին բերել պրծել, թե սենց պիտի անեք, սենց, բա խի եք սենց արել երկիրը, որ հիմա ասում եք սենց պիտի անեք։ Դուք երկիրը փչացրել եք, գուրուբի ասած, չգիտեմ, ինչ եք սարքել պրծել, հիմա դրա վրա աշխատում եք։ Մի բանը փչացնում եք, հետո դուք դրա վրա աշխատում։